միայն բանակը կարող է շուկա դառնալ յուրաքանչյուր հայ գործարարի։ Երկու գործարան ունեինք այստեղ, կոշիկի գործարան, 100 տարիներով Գյումրին զարգացած էր կոշկագործությունը։ Բանակի սապոգներն ու կոշիկները ո՞վ է կարում։ Դրսից եք բերում Չինաստանից կամ հագուստը որտեղից եք բերում, ո՞վ է դրա մատակարարը։ Բանակը ո՞վ է մատակարարում, հələ թափանցիկ ասեք, ովքեր են դրանք։ Կտեսնեք, որ իրանք են նախկի եւ ներկա այդ չինովնիկները, երկիրը պահել են իրենց այսպես բռի մեջ եւ մեզի պես մեր տեսակին ճանապարհին խփում են, բանտարկում են կամ երկրից աքսորում են, որպեսզի մնան ստրուկները եւ իրենք իրենց գործը կատարեն ու քանդեն Հայաստանը։ Երկիրը ղեկավարվում է անգլո-թուրքական շների կողմից, լավ իմացեք սա, բարձրաձայնում եմ ես։ Այդ պահելու բան չունենք։ Ինչ մնում է։